Ադրբեջանը 3 ժամը 22:20-ի սահմաններում կրակ է բացել Սյունիքի մարզի Խնածախ բնակավայրի ուղղությամբ, ինչի հետևանքով վնասվել է բնակելի տանտանիքը, այս մասին հայտնել է Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Ավելի ուշ պաշտպանական գերատեսչությունը հերքել է Բաքվի հաղորդագրությունը, թե իբր այսօր առավոտյան Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Մոսկվայից վերադառնալուց հետո այսօր Նիկոլ Փաշինյանը տիկնոջ հետ մեկնել է Կապան անցկացնելու կրթվել է նորաձև շարժման հերթական հանդիպումը։ Կառավարության ղեկավարը Սյունիքի մարզկենտրոն է մեկնել Երևան-Կապան ինքնաթիռով։ Օդանավակայանում Փաշինյանին դիմավորողների մեջ էր հատուկ բանակային կորպուսի հրամանատար Արմեն Գյոզալյանը, իսկ Կապանի քաղաքապետ Գևորգ Փարսյանն այսօր բացակայում էր։ Նշենք, որ վերջին մեկ ամսվա ընթացքում սա Փաշինյանի երկրորդ այցն է Սյունիքի մարզ։ Ալեն Սիմոնյանը կարծում է, որ Հայաստանում մարիխուանան պետք է օրինականացվի։ Հանրային հեռուստաընկերության տնօրենին տված հարցազրույցում ազգային ժողովի նախագահն անկեղծացել է, որ մարիխուանա ինքն օգտագործել է։ Հարցազրույցում Սիմոնյանը նաև պատմել է, թե որտեղ էր ինքը գտնվում նոյեմբերի 9-ի գիշերը, ապա անդրադարձել է 2021 թվականի հունիսին կայացած արտահերթ խորհրդարանական ընտրություններին, հայտարարելով, որ հայ ժողովուրդն իր քվեարկությամբ քանդել է մեծ աշխարհաքաղաքական պլան։ Այդ որոշումը, այդ մեր մասին չէր այդ որոշումը, այդ մեզ չէին քվեարկում։ Այդ մարդիկ քվեարկեցին Հայաստանի ինքնիշխանության ապագայի, ոչ թե մենք էինք դրա մարմնավորումը, դրա մասին չի խոսքը։ Խոսքը դրա մասին է, որ 2021 թվականի քվեարկությամբ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը քանդել է մի հատ մեծ աշխարհաքաղաքական պլան։ Ինչ։ Մեծ աշխարհաքաղաքական պլան։ Ինչ։ Այդ պլանը եղել է Հայաստանի Հանրապետությունը անդամակցել մեծ միության եւ փոխել Հայաստանի Հանրապետության ուղեծիրը։ Փոխել այդ պատերազմը, այդ ամեն ինչը։ Նկատի ունես Ռուսաստան, Բելարուս։ Այո։ Նպատակը, հերրահար նպատակը դա է եղել, ներկայություն ապահովելը տարածաշրջանում, այս դեպքում արդեն երկու երկրներում, Ադրբեջանում եւ Հայաստանում, եւ Հայաստանի Հանրապետությունը վերածել գուբերնիայի, վերածել մի կառավարելի միջազգային միավորի, որը մակում եւ մնացած տեղերում կքվեարկի, նաեւ կապահովենք այն տեսլականը, բանը, որ տենց տեսեք, բանը։ Այսինքն ըստ էության ասում ես անկախության կորուստ։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը 2021 թվականին վերահաստատել է ընտրությունների միջոցով Հայաստանի Հանրապետության անկախությունը։ Ես դա ասում եմ առանց պաթոսի, առանց ուռճացնելու, այն ինչ որ արել է, խիմենակ Ռուսաստանի, ԱՄՆ-ի, Եվրոպայի բոլոր գործընկերների բերանները բաց է մնացել, լուրջ եմ ասում, բերանները բաց է մնացել։ Պաշտպանության նախարարության նախկին խոսնակ ներկայումս Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում պաշտոն զբաղեցնող Արծրուն Հովհաննիսյանը նախորդին հանրային հեռուստաընկերության եթերում խոսել է հայրենական մեծ պատերազմի մասին։ Ըստ Արծրուն Հովհաննիսյանին, նացիստական Գերմանիայի հաղթանակը հայրենական պատերազմում Հայաստանին ավելի ձեռնտու կլիներ։ Արծրուն Հովհաննիսյանի այս հարցազրույցը խիստ քննադատության է արժանացել հայկական փորձագիտական դաշտում։ Փորձագետների գնահատմամբ Հովհաննիսյանի հայտարարությունը, թե Գերմանիան ուներ ծրագիր Ստալինգրադից հետո իջնել եւ վերցնել Կովկասը, ապա գրավել Թուրքիան, որի ենթադրում էր միացյալ պատմական Հայաստանի ստեղծում, չունի բավարար փաստագրական կամ արխիվային հիմք որպես պատմագիտական կամ պատմաաշխարհաքաղաքական լուրջ պնդում ընկալվելու համար։ Էլ ինչ միֆեր կան, այսպես կառուցվածքաստեղծ միֆեր կան։ Մեր համար ամենածանր միֆերից մեկը, հետաքրքիր միֆերից մեկը դա Ստալինգրադի ճակատամարտով իբր Հայաստանի փրկությունն է թուրքական ներխուժումից։ Թուրքիան Գերմանիայի դաշնակիցն էր։ Դա շատ հարաբերական է, պարոն Ղազարյան։ Ինչպես։ Որովհետև Թուրքիան Գերմանիա դուներ չեզոքության որոշակի պայմանագիր եւ որոշակի նյութեր էր մատակարարում Երրորդ Ռեյխին, բայց հարցն այն է, որ Գերմանիան ներողություն, Թուրքիան այդ ժամանակ որևէ էական ուժ չուներ հարձակվելու Կովկասում նոր ճակատ բացելու, դա միֆ է։ Եվ կան արխիվային փաստաթղթեր։ Դրան հակառակ Գերմանիան ուներ ծրագիր, կոչվում էր օպերացիա Գերտրուդա։ Գերտրուդա օպերացիա մշակված հստակ ծրագիր էր։ Եվ այդ ծրագիրը ենթադրում էր, որ եթե Գերմանիան Ստալինգրադից հետո իջնի Կովկաս, վերցնի Կովկասը, ապա պիտի Բուլղարիայի ուղությամբ Բուլղարիան Գերմանիայի դաշնակիցներ, գիտեք այդ ժամանակ։ Բուլղարիայից որոշակի դիվիզիաներ ցամաքային զորքեր, այդ թվում նաև
անկախ Հայաստանից արդեն ԽՍՀՄ-ից անկախացած Հայաստանից նաև հայկական լեգիոնները, որի մասին գիտեք Գարեգին Նժդե, Դրաստամատ կանայինը դուղությամբ աշխատում են գերմանացիների հետ, որովհետեւ ռազմագերության կարգավիճակ ունեցող հայերից ձևավորեն հայկական լեգիոններ եւ ձևավորված կային որոշակի հայկական լեգիոններ, որոնք ոչ մի լուրջ էական գործողություն չեն արել իրական մարտական դաշտերում, բայց եթե նման բան լիներ, պիտի եւ Հայաստանից եւ Բուլղարիայից գերմանացիները ներխուժեին, գերավեին Թուրքիան, այդ ծրագիրը ենթադրում էր նաև Միացյալ Հայաստանի պատմական Հայաստանի ստեղծում։ Պակիստանը գիշերը հայտարարել է Հնդկաստանի դեմ լայնածավալ ռազմական գործողություն սկսելու մասին։ Իսլամաբադից նշել էին, որ սա պատասխանն է պակիստանյան ավիաբազաների թիրախավորմանը։ Փոխհրաձգությունը տևել է մինչև այսօր ցերեկ, երբ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարեց, որ իրենց միջնորդությամբ Հնդկաստանն ու Պակիստանը համաձայնության են եկել լիակատար եւ անհապաղ հրադադարի շուրջ։ Չնայած կրակը դադարեցնելու մասին տեղեկությունը հաստատել է նաև Պակիստանի արտգործնախարարը, սակայն հնդկական կողմը պնդում է, որ Պակիստանը չի պահպանում հրադադարի եւ վերսկսել է կրակոցները։ Հնդկաստանի եւ Պակիստանի միջև լարվածության առիթ էր դարձել ապրիլի 22-ին Հնդկաստանի Ջամու եւ Քաշմիր նահանգի զբոսաշրջային Պահալգամ քաղաքում մի խումբ զբոսաշրջիկների վրա ահաբեկչական հարձակումը, որի հետևանքով զոհվել էր Հնդկաստանի 25 եւ Նեպալի 1 քաղաքացի։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցը, Մեծ Բրիտանիայի վարչապետ Քիր Սթարմերը եւ Լեհաստանի վարչապետ Դոնալդ Տուսկը համատեղ հայտարարությամբ կոչ են արել Ռուսաստանին համաձայնվել 30-օրյա լիարժեք եւ առանց պայմանների հրադադար հաստատելուն։ Այս կոչը երկրների ղեկավարներն արել են Կիևից, որտեղ ժամանել էին մասնակցելու կամավորների կոալիցիայի հանդիպմանը։ Զելենսկիի հետ բանակցություններին հեռախոսային կապով միացել էր նաեւ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը։ Երկրների ղեկավարները պատրաստակամություն են հայտնել նաեւ մեծացնել իրենց աջակցությունն Ուկրաինային։ 30-օրյա հրադադարի առաջարկին պաշտոնական պատասխան Կրեմլը դեռ չի տվել։ Ռուսաստանի նախագահը երրորդյա հրադադար է հայտարարել հաղթանակի 80-ամյակի կապակցությամբ։ Թուրքիայի Չանաքալե քաղաքում բեռնատարի մարդատար ավտոմեքենայի հետ ավտոբուսի բախման հետևանքով 8 մարդ է մահացել, 20-ը վիրավորվել։ Լրատվամիջոցների տվյալով դեպքը տեղի է ունեցել տեղական ժամանակով 13:00-ի սահմաններում։ Տուժածները տեղափոխվել են մոտակա հիվանդանոցներ։ Հանրապետության տարածքում առաջիկա օրերին շրջանների զգալի մասում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, առանձին հատվածներում հորդառատ, նաեւ կարկուտ է սպասվում։ Հիդրոթերապևտաբանության եւ մոնիթորինգի կենտրոնը զգուշացրել է, որ հորդառատ տեղումներ են սպասվում Գյումրիում, հնարավոր է նաեւ կարկուտ եւ քամուշ գնացում։